Շիրակի մարզի Կապսի ջրամբարի շինաշխատանքներն են իրականացվել, հակառակ ձերային մտնդումների, որ նոր գյուղ է կառուցվում, նոր բնակավայր է կառուցվում, Կապսի ջրամբարի հետ կապված պետք է նաև գյուղը տեղափոխվել, ինչու այս աշխատանքները ձախողվեցին, ինչու հնարավոր չեղավ ձեր խոստման համապատասխան եւ ջրամբար ունենալ եւ գյուղը վերջնաժամկետը 2026 թվականներ։ Մենք Կապսի ջրամբարը կունենանք, գյուղը կտեղափոխվի։ Ես ուզում եմ ուշադրություն հրավիրել մի շատ հետաքրքիր եւ կարեւոր հանգամանքի վրա, որ տվյալ դեպքում էլ մրցույթային ընթացակարգերը իրականացվել էին միջազգային գործընկերների հաստատած ընթացակարգով եւ նրանց կողմից խոշոր կապիտալ ծրագրերը այդպիսին են, իրենք աշխարհի բոլոր երկրներում լինում են դեպքեր, երբ որ ծրագրերը չեն իրականացվում իրենց ժամկետներում, պիտի արձանագրենք, որ սա այն դեպքերից է, որ կառավարությունը չկա այդպիսի բան, որ պիտի աներ, որ ծրագիրը հաջողությամբ ընթանար ու չի արել, կան պատճառներ, տվյալ դեպքում մեր կապալառու գործընկերը պարզապես իր պայմանագրային պարտավորությունը չի կատարել եւ նրա այդ պայմանագիրը խզվել է, կփնտրենք նոր գործընկեր, ով ծրագիրը կիրականացնի։ Բայց ձեր խոստումը չի կատարվել։ Չի կատարվել, այո, չի կատարվել, որովհետեւ նաեւ կապալառու ընկերությունը, ով մրցույթում հաղթել է, ինքը իր խոստումը չի կատարել, այսինքն իմ խոստումը այսպես թե այնպես կկատարվի, իսկ իրենց խոստումը չի կատարվի։ Իմ խոստումը այսպես թե այնպես կկատարվի։ Այսինքն մենք ունենանք Կապսի ջրամբարը, ինչպես ունեցանք Վեդի ջրամբարը եւ ելի ուրիշ ջրամբարներ, հիմա դրանք էլ մեծ բազմամիլիարդ կապիտալ ներդրումների ռիսկերն են, որոնք մենք պետք է ընթացից կառավարենք։ Ես նաեւ սա նկատի ունեմ, երբ որ ասում եմ, որ մենք պետք է սովորենք, ասելով չի, որ մենք ենթադրենք մի քանի հազար տարվա շինարար ազգ ենք։ Պրոբլեմներ կան, որոնք պետք է սովորենք, թե ինչպես լուծել եւ պիտի սովորենք ինչպես անել, որ այդ պրոբլեմները չառաջանան։ Սխալներով, բացթողումներով ենք մենք եւ բոլորը սովորում եւ խնդիրն է նա, որ մենք պետք է ի վերջո դարձնենք ջրամբար կառուցելը սովորական բան։ Այդ ամեն ինչը ինչի՞ց է, որովհետեւ այդ ինչ որ նկարագրեցիք արտառոց է մեր իրականության մեջ։ Պետք է դառնա սովորական, որպեսզի մենք նման իրավիճակներ չունենանք եւ կդառնա։ Ոչ, մրցույթ կլինի, որովհետեւ ինչպես տեսեք, ընդհանրապես մենք պետք է հասկանանք ծրագրերը ինչպես են իրականացվում։ Եվ ես սրա մասին բազմիցս ասել եմ, մենք 2018 թվականին մեզ թվում էր, որ երբ որ փող ունենանք, բոլոր հարցերը կլուծվի։ Հիմա 2025 թվականին, 2017 թվականի համեմատ պետական բյուջեի եկամուտները մի հատ ամբողջական 2017 թվականի պետական բյուջեին պլյուս 30%։ Բայց երբ որ փողը կա, ո՞նց է կապիտալ ծրագիրը իրականացվում։ Հայտարարվում է մրցույթ։ Պետությունը ասում է գործարար համայնք։ Ես ուզում եմ այսպիսի նախագիծ իրականացնել եւ դրա համար ունեմ ֆինանսավորում, ով կկառուցի եւ ինչ գնով։ Մրցույթը տեղի ունենում եւ լավագույն գին առաջարկածը հաղթում է մրցույթում։ Հետո, երբ որ չի իրականացնում այդ բանը, նախագիծը պայմանագիրը խզվում է։ Ուրիշ է հետապնդվում։ Եվ այստեղ քանի որ նաեւ միջազգային գործընկերներ են ներգրաված, ամեն ինչ չի, որ մեզնից է կախված, մենք մեզնից կախված ամեն ինչ կանենք։ Համենայն դեպս ես ուզում եմ ձեզ հիշեցնել եւ ընդգծել, որ մենք այսօր Կապսի ջրամբար ավելի շատ ունենք, քան ունեինք այս մրցույթի մեկնարկից առաջ։ Ամբողջական